կամ որտեղից է գալիս այս ամեն ինչը, նույն սահմանազատման հետ կապված, երբ որ հանձնաժողով էր ստեղծում, քննարկումներն էին, ինչ էինք մենք ասում։ Մենք ասում էինք Նիկոլ Փաշինյանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կոնկրետ քառակուսի կիլոմետրերով։ Այն դեպքում, երբ հակառակը չկա, եթե սխալվում եմ, կարող եք ուղղել, բայց մինչև այսօր ես չեմ լսել, որ Ադրբեջանը կոնկրետ քառակուսի կիլոմետրերով ճանաչի, այսպես ընդհանուր ձևակերպում կա, որ ճանաչում են, բայց կոնկրետ քառակուսի կիլոմետրով չկա, նման բան չեն անում։ Մեր խնդիրը ո՞րն է այստեղ, նույն սահմանազատման հետ կապված մնացածի, որ այստեղ փոխադարձաբար չի գործում։ Մենք գիտենք իրենց պահանջները, որոնք են, այսպես զավթողական նաև խոսույթը, այսքան նաև այս օրերին քննարկված ադրբեջանցիների այս զավթողական քաղաքականության, ադրբեջանցիների Հայաստան գալու թեման նաև դարձավ քննարկման հարց ու ընդհանրապես ինչի է այս թեման դարձել ինչ որ քննարկման թեմա։ Ես համոզված եմ, որ գնանք 20 տարի հետ, 30 տարի հետ, 10 տարի հետ, իրանք այս նույն բաներից խոսել են, ի վերջո այդ Արևմտյան Ադրբեջան կոչված իրանց կազմակերպությունը կար, մնացածը կար, բայց սա Հայաստանում չէր դառնում քաղաքական քննարկման թեմա։ Դուք էլ դրանից չէիք խոսում, իշխանություններն էլ չէին խոսում, որովհետև լուրջ չէր ընկալվում այս ամեն ինչը, որովհետև մենք ուժեղ էինք, այսպես հաղթած էինք, ոտներս պինդ էր գետնի վրա, կար այդ վստահությունը, կար արտաքին քաղաքականությունը ճիշտ, ու սա չկար։ Ու երբ որ հետո շարունակաբար տեսնում ենք, որ այնինչ նրանք ուզում են, այն պահանջները, որոնք դրվում են Մինսկի խմբի մասով, սահմանադրության մասով, դառնում է իշխանության կողմից քննարկվող թեմա եւ պահանջներին նաև համաձայնում, այս ամեն ինչը օբյեկտիվորեն մտավախություն է առաջացնում։ Իսկապես մտավախություն է առաջացնում, չէ՞։ Տեսնում ենք մնացած հարցերում ասում են, շատ բաներ լինում է։ Իսկ ինչի՞ պիտի մտավախություն չունենանք, որ այս մասով էլ կարող է ինչ որ զիջողական բան լինի, ու իմիջիայլոց ես շատ ուրախ եմ, որ այսպես կտրուկ ասում եք նման բան չկա, բայց մի զարմացեք, թե ինչ է այդ թեման օրակարգում։ Պետք չի զարմանալ։ Այս մասով, որովհետև դա նաև ձեր քաղաքականության արդյունքում է, որ այս ամեն ինչը այստեղ դառնում է քննարկման թեմա։ Մյուս մասով ԵՄ Ռուսաստան, այս ըստ իս արհեստական այս դիլեման որ կա։ Էս էլ եկեք հասկանանք ընդհանրապես որտեղից է առաջացել սա։ Հիմա այսօր լսում էի Նիկոլ Փաշինյանը էլի հայտարարում էր այնտեղ Միշուստինի մնացածի ներկայությամբ, որ նման թեմա չկա, օրենքը ընդունել ենք, բայց նման նպատակ չունենք, երբ որ մի խոսքով էս նույն բանն է։ Կարա՞ք բացատրեք մեզ էլի, այդ օրենքը ինչի համար ենք ընդունել։ Մենք այդ օրենքի ընդունելուց էլ ենք խոսում։ Նախ ինքը օրենքի տեսք էլ չունի։ Իմաստը ո՞րն էր։ Անկեղծ չեմ կարողանում հասկանալ։ Ո՞րն է եղել իմաստը այդ օրենքը ընդունելու։ Լավ, այն ժամանակ էլ խոսում էինք սրա մասին, ասում էինք, որ բան չկա։ Ի վերջո, լավ է եվրոպական չափանիշներին ձգտելը։ Նման պետությունների շատ օրինակներ կա եվրոպական, իսկապես մենք պետք է ձգտենք։ Շատ ինստիտուտներ փորձենք կայացնենք այս առումով։ Բայց դրա համար այդ օրենքը ընդունել պետք չի։ Դրա համար նույնիսկ եթե վերցնենք օրինակ Շվեյցարիայի ու Նորվեգիայի օրինակ, իրանք ԵՄ անդամ չեն։ Բայց երբ ուզեն, այսինքն 6 ամսում կլինեն։ Այսինքն մենք պիտի ձգտենք այդ պետությունը ունենանք, որ երբ որ այսպես անենք, այդ ցանկությունը ունենանք, աշխարհաքաղաքական մնացած նպատակահարմարությունը տեսնենք, գնանք այդ քայլին։ Բայց ոչ թե այս փուլում արդեն, այդ չգիտեմ պրովոկացիոն օրենքն է, ինչն է ընդունենք, որը Հայաստանի ժողովրդին, մեզ, ոչ մեկին չի տալիս ոչ մի օգուտ։ Հակառակը դառնում է այսպես թեմա։ Ինչի համար։ Անհեռատես ասեմ, միտումնավոր ասեմ, այս քայլերը բերել են նաև այ այս պրոբլեմներին, որը կա։ Տիկին Թագուհի Ղազարյանը ճիշտ է, մանիպուլատիվ այսպես կոնտեքստի մեջ խոսեց իր զգացմունքներից, որ ունեցել է, որոնք անկեղծ էին միանշանակ են, ինչ ինքը ասել է, իհարկե շատ այսպես հասկանալի է այն ամեն ինչը, ինչ ինքը զգացել է։ Բայց ես չգիտեմ, օրինակ, ինքը ինչ է զգացել կամ ինչ եք մտածում, ինչ են զգացել այն մարդիկ, ովքեր պատերազմի ժամանակ կորցրել են իրենց հարազատներին, հազարավոր զոհեր են ունեցել։ Դրանից հետո Հայաստանի Հանրապետության վարչապետը գալիս է ամբիոնից, ասում է, կարող ենք շուտ կանգնեցնել պատերազմը, ուղղակի նույն արդյունքը կլիներ, զոհերը քիչ կլինեին։ Պատկերացնում եք այդ մարդիկ ինչ են զգացել։ Կամ դուք ինչ եք զգում, երբ որ տեսնում եք զոհվածների ծնողներին տենց կարմիր բերետավորներով քաշքշելով տանում են։ Ինչ եք զգում։ Ես ինքս կորցրել եմ քրոջս երեխային, շատ ընկերներ եմ կորցրել։ Հասկանում եք, շատ անբացատրելի է այս ամեն ինչը դրանից հետո տեսնելը։ Ու այստեղ ներողության հարց չի կամ որ քանի տեղ գնում խոնարհվում են ծնկով, լավ էլի։ Մնացած մյուս մասով։ Մեկ էլ այսպես այս մի քանի տարի առաջ սկսվեց, որ ամեն նախկին ասածը, երբ որ դուք խախտում եք, հատկապես Նիկոլ Փաշինյանը շատ խոսույթ Արցախի հետ կապված, Հայաստանը եւ վերջ, մնացած շատ, թեկուզ ձեր 17 թվի քարոզչական այս տեսանյութերը, որ նայում ենք, այսպես Արցախի մասին խոսույթը, պաշտպանությունը, հիմա որ այս հարցերը տալիս ենք, անհարմար վիճակում եք հայտնվում, ինչ է ասում, նու դուք չէ, բոլորին չի ասեմ, կոնկրետ Նիկոլ Փաշինյանի մասով, ասում է, մենք բոլորս դաշնակցական էինք, այդ մտածելակերպով էինք։ Չէ, ժողովուրդ, այդպես չի։ Ստեղ կար քաղաքական նպատակահարմարություն։ Այդ ժամանակ կոպիտ ասած դա էր ծախվում, դա եք տալիս։ Հիմա հասկացել եք, որ դա էլ բան չի, այս պատերազմը մնացածը ու այսպես այդ ամեն ինչը այսպես քողարկվում է դրանով։ Դե չէ, դաշնակցական չէիք։ Կամ նույն եթե ավելի հետ գնանք իր հոդվածները, թե ինչ էր մտածում ինքը Արցախի մասին, ոնց էր այդ ամեն ինչը բնութագրում, դու հասկանում ես, քաղաքական նպատակահարմարություն։ Հիմա սա է, լավ, սա կանենք, մյուսն է, մյուսը։ Ու այստեղ նաև ինչն է կարևոր, Վիլեն Գաբրիելյանը երեկ ինձնից խոսեց էլ ես ընդհանուր առանց շատ խորանալու, գիտեք, անկեղծ չի կարծում եմ, երբ մարդ համարելով, որ ինքը անցել է անարդարություններով, գալիս է ու այդ անարդարությունները ինքն է սկսում անել։ Սա առավել առնվազն ազնիվ չէ։ Ու ես համաձայն եմ, որ իշխանության գալը չպիտի լինի նպատակ, պիտի լինի միջոց։ Բայց երբ որ տեսնում ես, որ մարդ այդ միջոցը օգտագործում է ուրիշ, այս այն ինչը ինքը զգացել է, այն ինչ ինքը սխալ է համարել, այն սկզբունքները, որոնք ինքը որդեգրել է, գալիս է ու դրանք չի պահում, այստեղ արդեն հարց է առաջանում, որ միգուցե հենց իշխանության գալն է լինում նպատակը։ Ես համաձայն եմ իմիջիայլոց մասնակիորեն նրա հետ, որ այստեղից շատ ժամանակ ես խոսել եմ ինձնից, հորիցս, ընտանիքի հետ կապված, բայց հասկանանք ինչի համար։ Ուշքս գնում է այստեղ գամ, ես խոսամ իմ հետ կապված ինչ որ հարցից։ Ձեզնից է, չէ՞ դա գալիս։ Մենք ինքներս ենք ինչքան ժամանակ ասում, որ հերիք է 8 տարի իշխանության եք։ Անընդհատ խոսում ենք, մենք ասում ենք եկեղեցու վրա հարձակում կա, չգիտեմ, 2001 թիվ։ Մենք ասում ենք անարդարություններ կան, քաղաքական բանտարկյալներ կան 2000։ Ժողովուրդ, դուք եք հիմա։ Ես համաձայն եմ, որ դա լավ չի, պետք չի։ Ու իմիջիայլոց նույնպես չի, որ բոլոր ելույթները։ Շատ-շատ ելույթներն ու Նիկոլ Փաշինյանին տրված հարցերը բացարձակ ուրիշ բան էին։ Ինքն է շուռ տալիս այդտեղ տանում։ Ինչպես այստեղ շատերը։ Այս քանի օրվա օրինակը խնդրում եմ նայեք։ Ես եմ եկել խոսել մարտի 1-ից, թե դուք։ Ու մնացած հարցերից։ Այնպես որ այստեղ կարծում եմ այդքան էլ անկեղծ չի այն ինչ ասում եք, թե չէ մնացած մասով մեր ժողովրդին հուզող հարցերից խոսելը միշտ մեր համար ակտուալ է, նախկին տարիներում առավել եւս անվտանգային հարցերն են եղել էական եւ կարեւոր եւ դրանից էինք խոսում։ Սոնա Ղազարյանը խոսում էր դիվերսիֆիկացիայի կարևորության մասին, հատկապես այսպես Ռուսաստանի հետ կոնտեքստում։ Ես նաև այս մասով ուղղակի հիշեցնեմ նույն 2000-ականներին ԵՄ-ի հետ առևտրաշրջանառաբերությունը շատ ավելի շատ էր, քան հիմա։ Ու հարաբերակցությունը Ռուսաստանի հետ այս մասով ձեր կախվածությունը, ձեր իշխանության ընթացքում կախվածությունը շատ ավելի է մեծացել։ Սա ուղղակի որպես ինֆորմացիա։ Ինչպես գիտեք, Հայաստան խմբակցությունը խստորեն դատապարտում է Գարեգին Բ. Ամենայն հայոց կաթողիկոսի դեմ եւ սրբազան հայրերի դեմ նախաձեռնված այն ստոր հետապնդումները, որոնք իրականացնում է այս իշխանությունը, եւ մենք նաեւ այսօր մեր ներկայությունն ենք ունենալու ի պաշտպանություն Հայաստանի Առաքելական եկեղեցու Էջմիածնում դատարանի մոտ։ Հարություն Հարությունյան։ Դալիճում չէ։ Համեցեք։